Որ ասում եմ, մեր հետ պտի չխառնվի։ Այլազգի կողակից ունենալը ունի իր առավելությունները, բայց նաև կա թաքնված իրականություն, որի մասին ոչ մեկ չի խոսում։ Առաջին մասում եկեք սկսենք այն բաներից, որոնք ինձ դուր են գալիս։ Նախապես նշեմ, որ քննարկում եմ ընդհանուր մտքեր և իհարկե յուրաքանչյուր մարդ կարող է լինել տարբեր։ Առաջինը կնշեմ ավելի մեծ հարգանք կնոջ հանդեպ որպես անհատի, քո սահմանի և քո որոշումների նկատմամբ։ Այն ամենը, ինչ դու կհագնես, ուր կգնաս, ինչ կընտրես, դրանք չեն դառնում քննարկման ենթակա։ Երկրորդը կնշեմ կենցաղային հոգսերի հավասարաչափ բաշխումը։ Տնային աշխատանքը չի համարվում միայն կնոջ պարտականություն և այդ բոլոր պատասխանատվությունները կիսվում են հավասարաչափ։ Երրորդը՝ կախված չեն ընտանիքի անդամների կամ հասարակության կարծիքից և ավելի ազատ են իրենց գործողությունների մեջ, հետևաբար նաև ընտանիքի անդամները չեն միջամտում նեղ անձնական գործերին, յանի մամային չեմ ասելու մամ ջան, Մի հատ ասա, մամ ջան։ Երեխա անունն էլ իր անունը չենք դնելու։ Բայց իրականում ամեն ինչ այդքան էլ իդեալական ու հեքիաթային չի, իսկ դրա մասին կպատմեմ մաս երկուսում։ Անպայման follow եղեք, որ բաց չթողնեք։